Aio! Așa că s-a amanat la cam tot în tot am fost în dimuțină ca mie că tot ca eu vei tapa la ei. Vă pesc că mică să te îndus ani cu tine. Vina, Tavajan mamate aseț եւ թքեց երեսից։ Ես օրինակ այսօր տեսել եմ, որ կառավարության աշխատողներից մեկը եկել է, մեքենան կանգնեցրել է կառավարության դիմաց, ծխել է, դուս է եկել եւ սիգարետը շպրտել է։ Ասենք ես գիտեմ ինչ կանեմ, բա հիմա եթե այն ուրիշ քաղաքացի այդ պահին անցնելով տեսնում է, բա ինքը ինչ անի։ Ինքն էլ պետք է գործիք ունենա, որովհետև վարչապետը չպետք է պատուհանից նայի տենա, ով եկավ, ինչ արեց եւ ոնց է բանանում, այդ պատահական դիպված է։ Եզրույթ կա հսկիչ գնում, մենք կարող ենք հսկիչ գնումի սահմանումը մի քիչ ընդլայնել եւ կարող եւ այդ ճանապարհով առաջարկով գանք։ Իսկ ինչ վերաբերում է սիգարետին, պարոն Թորոսյանի ռեֆորմները պետք է երկա տարածենք եւ ընդհանրապես արգելենք ծխելը։ Լավ կոնֆետի թուղթ հետո շպրտես, դրանից մեր կյանքը փոխվում է։ Ասենք ով ասում, որ մենակ ծխախոտ գցողի մասին է խոսքը, որևէ բան։ Սինգապուրում փոփոխությունները սկսել են նրանից, երբ որ պայքարել են թքելու դեմ, փողոցում թքելու դեմ, մեծ ստուգանքներ են սահմանվել եւ դա իրագործվել է։ Թվում է, թե մարդը էլի թո թքի իր համար, չէ՞ սա քաղաքակրթական խնդիր է։